Սկսենք դասախոսությունը, ավելի ճիշտ կառավարության նիստի ընթացքում կխոսենք ԵԱՀ համաձայնագրի նոր պահանջների վերաբերյալ։ Առաջինը, յուրաքանչյուր նախարար համակարգիչը միացնել և անջատելուց բացի պետք է կարողանա նրան ենթարկել ռեստարտի, սա մեկ։ Երկրորդը, յուրաքանչյուր նախարար պետք է ունենա մինիմալ խորեոգրաֆիկ գիտելիքներ, ազգագրական պաշ, բլյուզ, սա պարտադիր պայման է։ Եվ երրորդը, ունեմ մի լավ լուր, այն ներկայացնում է նախագիծ առաջարկ, որը վստահ եմ կընդունվի ԵԱՀ խորհրդարանական վիաժողովի կողմից, առաջարկը նորաձևության ոլորտից է, պատրաստել եմ նախարարական աշխատանքային համազգեստ, որը շուտով ձեր կողմից կցուցադրվի այս դահլիճում, կառավարության նիստերի դահլիճում, իսկ այժմ մի փոքր ուշադրություն, ուշադրություն դարձրեք պահվածքին, քայլվածքին, կեցվածքին։ Կարծում եմ, մեր երկրում փոփոխությունները տեղին չեն, իհարկե, մի որոշ ժամանակ անց կարելի էր որոշակի ինչ-որ բան փոխել, ժողովուրդը կհանգստանար, բայց դե ինչ փոփոխություն, գործը անում ենք էլի, խիղճնել ա լավ բան, վայ գնացքը… Այ, օրինակ, ես կարծում եմ… Այդ չնեցում է իմ կարծիքը… Այստեղ մի փոքր ուղում ենք, այստեղ մի փոքր ժողովուրդ, մի փոքր ընդունացում ենք, չէ վերջ, ոյ է կապել։ Ասեք, դու կոպորձեք չեք, ինչ ստադիոն, ինչ Բանգլադեշ, ասել եմ ուղությունը դեպի Կարապի լիճ և ոչ մի մղոն այս կողմ այն կողմ։ Լիճ, լիճ, Կարապի լիճ։ Կարապի լիճ, Կարապի լիճ, Կարապի լիճ, Կարապի լիճ, Կարապի լիճ, Կարապի լիճ, Կարապի լիճ։ Եվ այսօր ես ունեմ մի հայտարարություն։ Այս իշխանությունները վաճառել են Կարապի լիճի բոլոր կարապներին, կարապներ, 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 որոնք թվով 8 էին, մեկը սպիտակ։ Անշուշտ փոփոխություններ մեր երկրում կլինեն, և մոտ ժամանակներս մենք միասին դրանում կհամոզվենք։ Այդ տղա դու ինչ ես կանգնած, ետո ես, որ միջի մեջ ես նստել։ Ազատություն, անկախություն, ինչ որ պետք է ունենաք, երկնում եմ, բայց սահմանադական ճանապարհով, կներեք։ Ասկացա, ասկացա, մի խոսքով, ստադիոն բան չեք գնում, ուղի գնում եք դեպի Կարապի լիճ, ոչ մի կիլոմետր ասկում եք ու, այս իշխանությունները կերել են։ Կարապներին, նայք, ուղի գնում եք Կարապի լիճ։ Այս օրերին ես որպես պաշտոնաթող նախագահ, օր օրին էլ ավելի լավ եմ հասկանում Լևոն Պետրոսյանի այս վերջին ժամանակների ակտիվությունը։